Բարև ձեզ։ Մարտի 30-ին այս չքնաղ քաղաքում ընտրություններ է լինելու։ Ինչ մթնոլորտ է, դուք մասնակցելու եք, կգնաք, հա? Մենք ոչ մեկին չենք վստահում։ Ինչով է պայմանավորված ձեր այդ Դե ներկա վիճակով, ինչով։ Ինչ որ տեսնում ենք, մեր տեսածով է պայմանավորված։ Օրինակ հիմա Ոչ մի լավ բան չենք տեսնում։ Հիմա դուք ասում եք ներկա վիճակով, քիչ առաջ մեկի հետ հարցազրույց էի անում, ասում էր՝ ես շատ տխրեցի, որ զոհեր եղան, բայց ես Նիկոլ եմ ընտրելու։ Չէ, Նիկոլի մասին խոսք չկա։ Նիկոլ միակ շարժումը, որին կմիանանք, Նիկոլին հեռացնելու շարժումը, եթե լինի։ Այդքան ենք կարող։ Մնացածի համար մեր հույսն ու հավատը չի հիրիկում։ Այլևս շատ ենք խաբվել։ Շատ ենք խաբվել, էլ ոչ մեկին չենք վստահում։ Նիկոլ Փաշինյանը որոշել է, որ Հայաստանի Սահմանադրությունն էլ պետք է փոխվի։ Գիտեք, որ Բաքվից նման պահանջ է հնչել։ Նիկոլ Փաշինյանի ոչ մի ասածին արձագանք չկա։ Համարեք, որ ես չեմ էլ լսում, օրինակ։ Եթե լսեմ էլ, ոչ մի այն աջակցություն այլև արձագանքի արժանի չէ։